Սիրելի ներս ողջույն։ Ես նորից եկել եմ։ Այս անգամ մենք միասին ցուկատներից պատրաստելու ենք տանձի ցուկատ՝ շաքարային չիր։ Պատրաստման ողջ ընթացքը իհարկե մանրամասն կներկայացնեմ, ինչպես միշտ, իսկ հիմա ուղղակի ջերմ ողջույններ Արարատյան դաշտից։ Բարձր տրամադրություն եմ բոլորիդ մաղթում եւ եթե պատրաստ եք, ուրեմն կարող ենք արդեն սկսել։ Գնացինք։ Նախ հեռացնում ենք կեղևը, եթե կապոչիկ անպայման պահպանում ենք, շատ գեղեցիկ է լինում պատրաստի վիճակում, եւ հեռացնում ենք միջուկը։ Ինչպես ենք դա անում, վերցնում ենք բարակ դանակ եւ այսպես շրջանաձև։ Այսպես պատտելով ներսում դուրս ենք բերում։ Ահա, այսպես։ Հիմա իհարկե ես մի քիչ պակաս վերցրեցի, կարող եմ շարունակել փորել, այսպես ասած, որքան ինձ անհրաժեշտ է։ Աշխատում ենք անել այնպես, որ պատերը հանկարծ չվնասենք եւ շատ բարակ չմնա։ Եթե հանկարծ ընթացքում գույնը կմքանա, չանհանգստանաք։ Օշարակի մեջ եփելիս դրանք գույնը վերականգնում են։ Միրգն արդեն մաքրված է, ու միշտ հիշեցնեմ, որ ցանկացած միրգ եւ ցանկացած բանջարեղեն պետք է անպայման կշռել մաքրված վիճակում։ Ահա, տանձը 2 կիլոգրամից մի փոքր ավել է, ամեն կիլոգրամի համար օգտագործելու ենք 400 գրամ շաքարավազ։ Տանձերը 2-3 ժամով սոդայաջրի մեջ ենք թողնում։ Սոդայաջուրը մոտավորապես 1 լիտր սառը ջուր է եւ 1 ոչ լիքը ճաշի գտալ սոդա։ Խառնում ենք մինչեւ սոդան լուծվի եւ լցում ենք, պետք է այնպես լինի, որ մրգերն ամբողջությամբ ծածկվեն սոդայաջրով։ Պատրաստեմ նաև այս տեսակի տանձից, ուղղակի երկու մասի եմ բաժանել ու միջուկը մի փոքր դուրս եմ բերել, փորել եմ։ Նորից սոդայաջրի մեջ ենք դնելու ու շարունակելու ենք աշխատել։ Երկու ժամն արդեն լրացավ։ Հիմա հանելու եմ մրգերը լավ լվանա հոսող ջրի տակ։ Հետո նոր շարունակեմ աշխատանքը։ Այս մյուս տանձն էլ նախորդի նման լավ լվանալու է, որ վրան սոդա չմնա։ Եկա ոշարակը պատրաստելու ժամանակը 1 կիլոգրամ մրգին վերցնում եմ 400 գրամ շաքար։ Եփում ենք ոշարակը այնքան ժամանակ, մինչև սկսի շատ ինտենսիվ ակտիվ ձևով եռալ բխբճակներով։ Ոշարակն արդեն այսպես եռում, արդեն կարելի է ավելացնել 1 պտղունց կիտրոնաթթու, լիմոնի աղ ու ավելացնել նաև մրգերը։ Սկզբում ժողովուրդ ջան, կարող է թվալ, որ օշարակը քիչ է, չի հերիքի եւ այլն, հանկարծ չանհանգստանաք, իրականում այդպիսի տպավորություն ինքս եմ ունեցել առաջին անգամ պատրաստելիս ու ամեն անգամ բոլորին զգուշացնում եմ։ Աշխատանքի ընթացքում եռալուց հետո ծանրոց ենք դնելու եւ այլն, օշարակը բարձրանալու է, ծածկելու է ամբողջ միրգը եւ ձեզ վստահեցնում եմ։ Ահա, հենց որ սկսի այսպես օշարակը լավ ակտիվ եռալ, ժամ ենք պահում մոտավորապես 5-ից 6 րոպե, կարող է մի րոպե ավել կամ պակաս պահանջվի, պետք է այդքան եռան օշարակի հետ միասին տանձերը ու դառնան մի քիչ կարծես խաշված տեսքի, արտաքինից դա պետք է երևա։ Ահա, կրակն արդեն անջատել եմ, այսպես ափսե եմ դնում, վրա պետք է ծանրոց դնեմ։ Ծանրոցը կարող է լինել ցանկացած բան, օրինակ բանկաներ, ջրով, տաք ջրով լցված, որ չպայթեն ես տաք հոշարակից։ Դնում ենք եւ այսպես շրջանաձև շարում ենք, կարող է լինել 1 կիլոգրամանոց բանկաներ, 2-3, չվախենակ տանձերի հետ ոչինչ չի լինի, դրանք բավական երկար 5-6 րոպե եփվել են խիտ օշարակում եւ բավական էլաստիկ են դարձել։ Եվ այս գործունեության ծանրոցի շնորհիվ դրանցից ավելորդ հեղուկը դուրս կգա եւ պարբերաբար արդեն եռացնելուց դրանք կլցվեն արդեն խտացած օշարակով։ Ինչպես նաեւ ծանրոցի շնորհիվ մրգերի պտղամիսը դառնում է բավական նուրբ։ Այսօր ծանրոցի դերում լինելու է այս կացը։ Ես այն լցնելու եմ ջրով եւ դնելու եմ ափսեի վրա։ Այս ամենը թողնում ենք այնքան ժամանակ, մինչև օշարակը լիովին սառի։ Նույն սկզբունքով, նույն տարբերակով օշարակ ենք պատրաստում ու եփելու ենք տանձի այս տարբերակը։ Մոտավորապես 3 ժամ արդեն անցավ, օշարակը լիովին սառել է ու տեսեք ինչքան շատ է արդեն։ Օշարակը նորից երման կհասցնեմ եւ պետք է գոլորշիացում լինի, որպեսզի մի փոքր էլի խտանա։ Օշարակն արդեն բավականաչափ խտացել է եւ քչացել է։ Վերադարձնում ենք տանձերը ու այսպես տանձի հետ միասին պետք է եփենք 3-ից 4 րոպե։
Կրակն անջատեցի, արդեն կարող ենք ծանրոց չտնել կամ կարող այն ավելի թեթև լինել։ Ընտրեք ինչպես կուզեք։ Անցավ մոտավորապես 8 րոպե, եփեցի 8 րոպե։ Հիմա արդեն կուղարկեմ մի կողմ հանգստանալու, մինչև կրկին վերջին անգամ սառի։ Ահա եւ վերջ, տանձերը, այսինքն ցուկատները մոտավորապես 5-6 ժամը օշարակից դուրս են բերել, քամիչի մեջ էին, նոր եմ տուն վերադարձել, այսպես դասավորել եմ, որ ձեզ ցուցադրեմ։ Դրանք իհարկե առանձնացնելու եմ ու չորացնելու եմ իրարից հեռու։ Պատրաստի վիճակում կտեսնեք առանձին տեսահոլովակ կնկարեմ, որտեղ կցուցադրեմ բոլոր իմ պատրաստած ցուկատները արդեն չորացած վիճակում։ Իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, հիշեցնելով, որ ինձ կարող եք գտնել նաև Facebook-ում։ Ես ակտիվ եմ ինչ եփել այսօր խմբում, համեղ մենյուում, մեր խոհանոցի գաղտնիքները խմբում և Արուսիա Քոխիկյանց գրուպում, իմ խումբն է։ Եղեք ակտիվ, մասնակցեք քննարկումներին։ Ցտեսություն, մինչ նոր հանդիպում։